Պարոն Սիմոնյան, երեկ պաշտպանության նախարարությունը երեք անգամ հերքեց ադրբեջանական կողմի տարածած տեղեկությունը, թե իբր հայկական կողմը կրակ է բացել, ՔՊԱ-ականները սա մեկնաբանեցին, որ ըստ էության Ադրբեջանը փորձում է ձգձգել խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Տեղեկատվական դաշտում տեղի ունեցող այդ զարգացումներին ինչ գնահատական կտաք, ինչի է ձգտում Ադրբեջանը եւ արդյոք իսկապես չի հաջողվում խաղաղության պայմանագիրը ստորագրել այդքան քարոզած։ Չէ, ես կարծում եմ, որ դա չհաջողության մասին պնդում անելու համար բավարար չէ եւ հիմք էլ չկա։ Կարծում եմ դա արվել է, իմ մասնավոր կարծիքն է, որ դա արվել է Ադրբեջանի նախագահի հայտարարությունը արդարացնելու համար, հա, որ ասում էր, որ հայկական կողմի նկատմամբ զրոյին մոտ վստահություն կա, որը ինքնին իմ համար զարմանալի է, որովհետեւ մեր, այսպես ասած, աշխատանքը եւ գործելաոճը նույն այդ պայմանագրի համաձայնեցված լինելու հրապարակման հետ տրամաբանություն առաջարկելը խոսում է հակառակի մասին, եւ էլ չեմ ասում, որ ներսում մեր ընդդիմադիր գործընկերները եւ մեր ընդդիմախոսները մեզ հակառակի մեջ են մեղադրում, ասում են՝ դուք ընդհանրապես Ադրբեջանի նախագահան ինչ ասում է, դուք էդ եք անում։ Հիմա ստացվում է, որ մեր ընդդիմությանը հերքում է Ադրբեջանի նախագահը, մեզ նման մեղադրանք անելով հանդերձ։ Եւ դուք նշեցիք, որ մենք պաշտպանության նախարարությունը հայտարարություն արել, բայց եկեք ֆիքսենք, որ նաեւ եվրոդիտորդներն են նույն հայտարարությունը արել, որ նման բան տեղի չի ունեցել եւ կրակոցներ չեն եղել։ Ենթադրում եմ, որ դա, կրկնում եմ, Ալիևի այդ զրո վստահության եւ այլը դրան միտված, որ ի ապացույց դրան հանրության մեջ Ալիևի, իրանց հանրության մեջ Ալիևի խոսքերը ավելի պնդացնելու եւ ցուցադրելու, որ դե որ նախագահն ասում է, ուրեմն մի բան կա, որ ասում է, դրա միտումն ա ունեցել։ Բայց դա չի խանգարել ընդհանուր պայմանավորվածություններին ստեղծված իրավիճակը։ Տեսեք, դե տենց ես չեմ կարող կամ որևիցե պաշտոնյա չի կարող ադրբեջանական մամուլում, նույնիսկ ոչ պաշտոնական, չնայած չգիտեմ այնտեղ պաշտոնական, ոչ պաշտոնականը որն է, բայց այնուամենայնիվ, որքան հասկանում եմ, դա մամուլի մեջ ա եղել, բայց ԱԳՆ-ի հայտարարություն, եթե չեմ սխալվում, չի եղել, չէ, որ տենց բան ա եղել։ Ես չեմ կարող իրանց ոչ պաշտոնական մամուլի մեկ-երկու հրապարակման հիման վրա պետության դիրքորոշման վերաբերյալ հայտարարություն անեմ կամ կարծիք հայտնեմ։ Կարծիքս ասեցի, մոտավորապես պատկերացումս ասեցի, բայց դա պաշտոնական բանի վերագրել ես բան չունեմ, որովհետև կա բանակցություն, կա խոսակցություն, եւ այդ խոսակցությունը ինձ համար որպես պաշտոնյա պետք է հիմք հանդիսանա։ Իսկ գուցե Ադրբեջանը այս տեղեկատվական սադրանքով փորձում է հող նախապատրաստել ինչ-որ էսկալացիայի կամ ճնշում գործադրել Հայաստանի վրա անցյալ նախապայմանների ստանալու նկատմամբ, որը որ պարբերաբար բարձրաձայնում է։ Ուրեմն նախ հարձակման հետ կապված ես արդեն ասել եմ, որ դրա էսկալացիայի հետ կապված դա նաև այդ միտումը հաշվի առնելով, որ իրանք մշտապես այդ աշխատելաոճը կիրառել են, հա, սկզբից հայտարարել են, որ հարձակվում են, հայերն են կրակում եւ այլն, եւ իրանք ստիպված են պատասխան տալու, դա իրանց մշտական ոճն է, բայց ես կրկնում եմ, որ ես չեմ, այս փուլում ես չեմ կարծում, որ նման քայլի կգնան, նոր ենք հայտարարել, որ խաղաղության համաձայնագիրը համաձայնեցված է եւ ակնհայտ է Եվրոմիության դիտորդների գնահատականը, եւ դե աշխարհը Ադրբեջանի Telegram ալիքների վրա հիմնվելով չի իր կարծիքները կազմում, իրանք իրանց տեղեկությունները ունեն, իրանց արբանյակներն ունեն, Ադրբեջանում իրանց աղբյուրներն ունեն, եւ կարծում եմ, որ դա պետք է ադրբեջանական կողմը հաշվի առնի։ Երկրորդ հարցը ինչ էր, բաց թողեցի։ Կապված անցյալ նախապայմանների հետ, որը առաջ Տեսեք, երբ որ մենք պայմանագրի վերջին երկու կետը քննարկել ենք եւ ուղարկել ենք հետ, մենք գիտենք, չէ, դրա հաջորդ քայլը ինչ ա լինելու։ Եվ մենք գիտենք դրա շարունակությունը, լուծումը եւ այլը որն է լինելու, եւ վարչապետի հարցազրույցի մեջ նաեւ այդ դրա պատասխանը մի մասով կա, բայց երևի այդ մեծ ծավալի մեջ դա դուրս է մնացել եւ հանրության մեջ այդքան չի քննարկվել։ Այն բոլոր մտավախությունները, որոնք որ չակերտավոր մտավախությունները, որոնք որ Ադրբեջանը առաջ է քաշում, պայմանագրի մեջ այդ բոլոր մտավախությունների հետ կապված լուծում կա, եւ ոչ թե մի տեղում, այլ մի քանի տեղում, ինչպես վարչապետը ասաց, ինչպես նաեւ եթե դա էլ բավարար չլինի, մենք էլի պատրաստ ենք քննարկել, հասկանալ, արդյոք Հայաստանի, օրինակ, սահմանության մեջ այդ, որ իրանք մեղադրում են տենց բաների, տարածքային պահանջների մեջ տենց բան կա, թե չկա, արդյոք իրանց սահմանադրության մեջ նման օրինակ, բան կա, թե չկա, եւ վերջի վերջո այդ հարցը ոնց է լուծվելու։ Մենք առնվազն ասում ենք, որ մենք այդ հարցը արդեն լուծել ենք խաղաղության պայմանագրի մեջ, ասում ենք, որ մեր ներպետական ինստիտուտները անցնելուց հետո այդ նմանատիպ հարց չի առաջանալու։ Վերջի վերջո կարող ենք փորձաքննության ուղարկենք երկու երկրների սահմանադրությունները, որ պարզելու, թե արդյոք այդ պնդումները իրականության հետ աղերս ունեն, թե չէ, որովհետև միշտ կարելի է ասել, օրինակ, ինձ դուր չի գալիս քո մազերի գույնը կամ դուր չի գալիս քո ձեռագիրը կամ որևիցե բան, բայց պետք է ամեն ինչի տակ հիմնավորում լինի։ Մինչ այս պահը Ադրբեջանի հետ բանակցությունների մեջ մենք փորձել ենք ամեն ինչի տակ հիմնավորում ունենալ եւ այդ տրամաբանությամբ ենք իրենց հետ աշխատել։ Կարծում եմ, որ շարունակությունն էլ էլի տրամաբանված եւ հիմնավորված կլինի, այլ ոչ թե ներքին լսարանի կամ ինչ-որ հայտարարության, քաղաքական հայտարարության։ Պարոն Սիմոնյան, դուք Ասացիք սահմանադրությունները փորձաքննության ենթարկել, ինչ մեխանիզմ է դա իրենից ենթադրելու։ Դե օրինակ, ես տենց, օրինակ, կարող ենք ուղարկել Վենետիկի հանձնաժողով մեր երկու երկրների սահմանադրությունները եւ հարց ուղարկել, թող Վենետիկի հանձնաժողովը պայմանական ասի նման բան կա, թե չէ, բայց այնուամենայնիվ այն մնացած փաստարկները, որ մենք բերել ենք մինչեւ այսօրը սահմանադրության հետ կապված, իրենց հայտարարությունների հետ կապված, դրանք մնում են ուժի մեջ, դրանք որևիցե մեկը չի ասել, որ դրանք էլ գոյություն չունեն, այլ նորից եմ ասում, նաև իրենց սահմանադրության մեջ ոչ միայն Հայաստանի, այլ նաև տարածաշրջանում այլ երկրների հետ կապված նման տրամաբանությունից ելնելով նման բաներ կան։